Տիր մեդիան ներկայացնում է։ Բարև ձեզ հարգելի դիտորդներ, ողջունում ենք ձեզ Տիր մեդիայի տաղավարում, այսօր հիմք հաղորդաշարի հյուրն է ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ Վարուժան Ավետիսյանը, ողջունում ենք ձեզ պարոն Ավետիսյան, շնորհակալություն հրավերը ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Բարի, այսօր մեր զրույցում խնդրում ենք անդրադառնանք Հայաստանի շուրջ եւ ներքին եւ արտաքին քաղաքականությունում ընթացող մի շարք կարեւոր իրադարձությունների մասին։ Առաջին հարցը վերաբերվելու է հայ-ադրբեջանական շփման գծում, հատկապես վերջերս Երասխում լարված իրավիճակի հետ կապված, այսինքն իրավիճակի տաքացմամբ, ինչպես եք գնահատում այդ իրավիճակի սրացումը եւ ինչպիսի հետևանքներ ու զարգացումներ եք կանխատեսում։ Ռուս-թուրք-ադրբեջանական երրյակ դաշինքը փորձում է Արցախի մասով այսպես կոչված Լավրովյան պլան իրականացնելուց հետո հիմա էլ Հայաստանի մնացյալ մասին կրակեշապի քակցնել սահմանների երկայնքով, որպեսզի ստեղծի իրավիճակ, որ ստիպի, կամքը կոտրի, ստիպի մեր, որ մենք համաձայնվենք իրենց պայմաններին, այնը իրենց պայմաններով խաղաղության պայմանագիր կնքենք իրենց հետ, իրենց պայմաններով սահմանազատման և սահմանանշման պայմանագիր կնքենք, ըստ այդմ հրաժարվելով ընդհանրապես հայոց ազգային դատից, իղձերից, ապագայից, ամեն ինչից, Արցախից այդ թվում, և վերածվենք ռեզերվացիայի, Սովետական Հայաստանի անգամ կրծած տարածքով, ոչ թե Սովետական Հայաստանի, նույնիսկ Սովետական Հայաստանը, այլ Սովետական Հայաստանի կրծած տարբերակով տարածքով վերածվենք մի ռեզերվացիայի, որը թափանցիկ կլինի թուրք-ադրբեջանական երթևեկի համար, իհարկե, և կամաց-կամաց, երբ Ռուսաստանը բավարար չափով կհեռանա տարածաշրջանից, իր ռազմավարական նահանջի այս գործընթացի հետևանքով, մենք վերածվենք առանց Սյունիքի և Շիրակի Արարատյան մի վիլայեթի Թուրքիայի կազմում, սա է նրանց պլանը ամբողջական, որը իհարկե հանգեցնելու է հայոց պետականության և հայրենաբնակ հայության վերացման որոշակի ժամանակ հետո։ Այս է պլանը և անշեղորեն փորձում են կատարել, և այդ հարցում նրանց ամեն կերպ աջակցում է դավաճանական իշխանությունը ու դավաճանական դիտխոսային ընդդիմությունը, նրանք երկուսն էլ նույնն են, դերեր են բաժանված, խաղում են, միմյանց մեղադրելով հանցագործությունների և դավաճանության մեջ, բայց իրականում նույնն են, ու սա է, եթե փորձենք կարճ պատկերը ներկայացնել, սա է համառոտ պատկերը, այն ինչ կատարվում է, բայց կա դրան զուգերաբար ընթացող պրոցես, դա արևմուտքի ակտիվացումն է մեր տարածաշրջանում, նրա ներկայության հետ զետե շոշափելի դարձող գործընթացը, որը արդեն քանիցս խափանել է այս ծրագրի տարբեր քայլերը, հիմա էլ խափանում է և հետս է թե ավելու ավելի գործնական է լինելու այդ միջամտությունը։ Մենք ուղղակի որպես ժողովուրդ դեռ քաղաքական ազգ կոչվելու ճանապարհ պիտի անցնենք, իհարկե, հիմա այդպես ասենք, որպես ժողովուրդ մենք պետք է հասկանանք, որ եթե ինքներս չկազմակերպվենք, ազգային իշխանություն չձևավորենք, մերժելով թե նախկիներին, թե ներկաներին, հեռացնելով և պատասխանատվության ենթարկելով նրանց, ու տեր չկանգնենք մեր դատին, տեր չկանգնենք մեր ճակատագրին, մեր նպատակները չդարձնենք դրոշակ, ու ամեն ինչ ներդնենք դրա համար, ապա որևէ մեկը մեր գեղեցիկ աչքերի համար մեզ հայրենիք չի նվիրելու, պարզապես մենք կունենանք
լավագույն դեպքում կունենանք Սովետական Հայաստան պրոյեկտը, այս երրորդ հանրապետություն կոչվածը Սովետական Հայաստան պրոյեկտ է, ես այդպես եմ անվանում։ Այդ պրոյեկտը ռուսական ազդեցության զոնայից արևմուտքի տիրույթ տեղափոխելու մի գործընթաց, իհարկե բարեկեցության եւ որոշ այլ առումներով ազատությունների տարբերությունը զգալի կլինի, բայց մենք չենք կարող այս պրոյեկտի շրջանակներում կերտել հզոր եւ մրցունակ պետություն, կենսունակ պետություն, դա բացառված է, ու ուղղակի մենք լավ ասենք այսպես, ինչ-որ բարեկեցիկ ձևով մեր գոյությունը քարշ կտանք, սա չի դառնա համայն հայության հայրենիք, ու խոշոր հաշվով այո, երկար կյանք չի կարող ունենալ։ Իհարկե դա կարող է ծառայել որպես անցում մեծ ու հզոր Հայաստանի պրոյեկտի համար, որպես անցում կարող է ծառայել, որովհետև արևմուտքի դաշնակցությունը էապես կբարելավի մեր վիճակը, մեզ կազատի ռուս-թուրքական ազդեցությունից, տիրապետությունից, և մեզ կհանի ռուսը չլինի, թուրքը մեզ կուտի այդ հիմար իրականում այս պահին գոյություն չունեցող երկընտրանքից, ու մենք ազատագրված մտքով, ազատագրված կամքով կկարողանանք արդեն հետագա քայլերը անել։ Բայց այնտեղ է շատ, այդ տարբերակի դեպքում էլ շատ խնդիրներ կան, շատ խոչընդոտներ կան։ Մեզ համար հիմա ամենակարևորն է, որ թույլ չտանք մեր ազգային նպատակների զրոյացումը, չեզոքացումը իրավական առումով, այսինքն նշածս խոսքի սկզբում նշած պայմանագրերը պետք է չկնքվեն։ Եթե նույնիսկ ինչ-որ ձևով այս դավաճանական ռեժիմին հաջողվի ստորագրել դրանք, ապա դրանք պետք է կյանքի չկոչվեն, մինչև վերջ պետք է չհասնեն։ Հիշում ենք, հա, հայ-թուրքական արձանագրությունները, ասենք, կարող են դրա տարբերակով մնալ օդի մեջ և իրականության չվերածվել, որովհետև եթե մենք ամրագրենք Սովետական Հայաստանի տարածքն ու սահմանները որպես Հայաստան և հրաժարվենք այն ամենից, ինչ մենք ունենք, հրաժարվենք առաջին հանրապետության իրավաճորդությունից, հայկական արտից ընդհանրապես, ապա մենք անգամ ամենամարդասեր ազգերի աչքին կվերածվենք հարգանքի ոչ արժանի, արժանապատվությունից զուրկ մի ժողովրդի, մեզ ոչ մեկ չի հարգի և մեզ ոչ մեկը լուրջ չի վերաբերում, սա էլ պետք է նկատի ունենք։ Այնպես որ կա երկու տարբերակ, հզոր ինքնիշխան Հայաստանի պրոյեկտը և Սովետական Հայաստանի պրոյեկտը, կամ Սովետական Հայաստանի պրոյեկտը և Վիլսոնյան Հայաստանի պրոյեկտը, և բնականաբար մեր ժողովուրդը պետք է ընտրի Վիլսոնյան Հայաստանի պրոյեկտը, որովհետև դա է մեր հարատեվության, մեր հայրենիքում հավաքվելու, համահայկական պետություն դառնալու ցեղասպանության հետևանքները հնարավորինս հաղթահարելու, հայրենիքին վերատիրանալու միակ ու տարբերակը միակ ուղին, մյուսը ընդամենը ազգային ռեզերվացիա է, կրկնում եմ, բարվոք կամ ոչ բարվոք պայմաններով։ Պետք է կենսակերպի հարց է դառնում։ Լինել չլինելու հարց է, մի դեպքում եթե Ռուսաստանի Թուրքիայի մեջտեղում ես մնում, ապա արագ տարբերակով, եթե այնպես, ուղղակի զրկվում ես հետագայում ազգովին համախմբվելու և թռիչքային զարգացում ապովելու հնարավորությունից, որովհետև Սփյուռքը հավերժ չէ, դա էլ նկատի ունենանք, Սփյուռքը հալվում է, արևի տակ դրած սառույցի կտորի նման հալվում է Սփյուռքը, և մենք շատ քիչ ժամանակ ունենք համահայկական համախմբում ապահովելու համար։ Այսինքն ինքնիշխան Հայաստանի ծնունդը նաև պետք է նպաստի Սփյուռքի բնականաբար հայապահպանության դեպի հայկական ինքնություն վերադարձի, հայրենիք վերադառնալու մեծ հայրենադարձության միջոցով ազգային պետությունը սա է, ազգային պետությունը պետք է կենսունակ լինի, մրցունակ լինի, դրա համար պետք է ունենա բավարար տարածքային, հաղորդակցային հնարավորություններ, ռեսուրսներ, ենթակառուցվածքային,
ունենա բավարար չափով բնակչություն, այս ամենը կենսական անհրաժեշտության խնդիրներ են, որ պետք է լուծվեն։ Մինչդեռ Սովետական Հայաստան պրոյեկտով ոչ մի նման խնդիր չի կարող լուծվել։ Մենք նաև գիտենք, որ Հայաստանում դեմոգրաֆիական ցուցանիշները, ժողովրդագրական ցուցանիշները անընդհատ անկում են արձանագրում, և հիմա էլ մտել ենք որոշակի դեմոգրաֆիական այդ փոսային վիճակի մեջ, ու եթե այսպես շարունակվի, ՄԱԿ-ի մասնագետներն են նույնիսկ ահազանգում, որ մի քանի 11 հետո Հայաստանի բնակչությունը 1 միլիոնի շրջանակներում կլինի, իսկ մի քանի 11-ը պատմության համար ակնթարթ է։ Այս ամենը մենք պետք է գիտակցենք, պետք է նաև հասկանանք, որ մեր հերոս զավակները իրենց զոհաբերությամբ մեզ պատգամ են թողել, մեզ ուղերձ են տվել և պատվիրել են, որ մենք ընտրենք մեծ ու հզոր Հայաստանը, ոչ թե սողացող, քարշ եկող ռեզերվացիան։ Ու ճիշտ է, մենք հիմա տեսնում ենք, որ դավաճանական իշխանության և տիտղոսային ընդդիմության ջանքերով, ամբողջական մեդիա համակարգի աշխատանքով, կեղծ իրավապաշտպանների, կեղծ քաղաքագետների, կեղծ վերլուծաբանների թեթև ձեռքով մեր ժողովրդի մեջ շարունակում է անընդհատ սերմանվել ամենայն վատն ու մոլորեցնողը, բայց այն ամենայնիվ մենք պետք է հասկանանք, որ գործ ունենք հայ ժողովրդի հետ, և որ այսպիսի փորձություններ չէ, որ հաղթահարել ենք, ուրեմն սա ևս կհաղթահարենք, և այսպես չի մնա, հաստատ այսպես չի մնալու։ Պարոն Ավետիսյան, անդրադառնալով նորից երասխի դեպքերին, մի ճշտող հարց կուզեի տալ, դուք կարծում եք այդ սահմանի թեժացումը ռուս, թուրք, ադրբեջանական պայմանավորվածություն է, թե կարող է միայն, ասենք թե Էրդողանը որպես արևելքի բռնակալ ինքը միայնակ նաև այդ որոշումը կայացնի առանց արդեն Ռուսաստանի հետ համաձայնեցնելու, որ Էրդողանը ունակ է նման քայլերի, որ նա կարող է նաև Ադրբեջանին դրդել նման քայլերի, փաստ է, բայց Ադրբեջանին դրդելու առումով արդեն որոշակի պետք է հասկանանք, որ սահմանափակումների հետ գործ ունենք, այնուամենայնիվ ճիշտ չէ ասել, որ այդ Ալիևը Էրդողանի գրպանի խաղալիքն է ամբողջական, այդպես չէ։ Այն, որ պաշտոնական Երևանը Պուտինի գրպանի խաղալիքն է, և քիչ-քիչ նաև Ալիևի գրպանի խաղալիք է վերածվում, դա փաստ է, բայց Ալիևը ոչ։ Իհարկե ազդեցության տակ գտնվում է, բայց ոչ, բայց Ռուսաստանի ռեակցիան տեսնելով մենք կարող ենք ասել, որ Ռուսաստանի գիտությամբ և համաձայնությամբ է դա առնվազն տեղի ունենում, այնպես որ համատեղ է, բայց չեմ բացառում, որ լինեն նաև առանց Ռուսաստանին հաշվի առնելու քայլեր, դրանք բացառված չեն, ընդհակառակը դրանք առաջիկայում կարող են ավելի սրված ձևով տեղի ունենալ, և ինչ-որ պահ հետո կբերեն նաև ռուս-թուրքական բախումների, այն մենք պետք է կարողանանք արագ ազգային իշխանություն ձևավորել, որպեսզի մենք չվերածվենք ռուս-թուրքական բախումների թատերաբեմի, այլ նրանց կոնֆլիկտից կարողանանք մեր շահերը իրացրած ձևով դուրս գալ և հզորացած դուրս գալ։ Իսկ դուք համարում եք, որ կարող այդ բախման թատերաբեմը հենց Հայաստանի տարածքը լինել, Արցախը կամ նաև իհարկե դրա մասին եմ ասում, Երասխը շատ կարևոր կետ է, գիտեք, Նախիջևանի Հայաստանի ֆիզիկական, այո, այսօր ֆիզիկական տարածքի և Թուրքիայի, ու Նախիջևանը 4, բայց Երասխավանը կոնկրետ Հայաստանի, Նախիջևանի, Թուրքիայի անկյունում է, հատման կետում է, և ճանապարհների նկատմամբ հսկողության հարց է լուծվում Երասխով, այդ պատճառով է շատ կարևոր թե մեզ համար, թե թշնամու համար։ Պարոն Ավետիսյան, հաջորդ հարցը վերաբերում է ներքաղաքական զարգացումներին, մասնավորապես երկու կարևորագույն գերատեսչությունների, առաջին տեղակալներին նշանակմանը,
պաշտպանության նախարարության եւ արտաքին գործերի նախարարների առաջին նախարարությունների առաջին տեղակալների, որոնք իհարկե Նիկոլ Փաշինյանի վարչապետ վերընտրվելուց հետո կարծում եմ դառնալու են արդեն նախարարներ։ Ինչպես եք վերաբերվում այդ նշանակումներին եւ ինչպիսի հետևանքներ եք ակնկալում կոնկրետ այդ անձերից։ Հակազգային, հակամարտկային որևէ համակարգ, դրանց ռեժիմները ընդհանրապես անընդհատ որոնում են հնարավորինս իրենց նման էությամբ և ողնդակությամբ բնույթով իրենց նման կադրերի։ Դա օբյեկտիվորեն այդպիսի համակարգերի ներքին մղումն է։ Եվ հետզհետե ավելի ու ավելի են գտնում իրենց հետ նույնական մարդկանց, որոնք կարևոր պաշտոններ են զբաղեցնում, ու պետք է ասել, որ իրավիճակի, համակարգի վիճակի եւ այսօրվա գործող եւ նշանակվելիք կարևորագույն պաշտոններում նշանակվելիք անձինք առավել քան երբևէ համապատասխանում են համակարգին, թե Արգոս նախարարի առաջին տեղակալի պաշտոնը զբաղեցնող անձը եւ թե պաշտպանության նախարարի ներկայումս առաջին տեղակալի պաշտոնը զբաղեցնող անձը, որոնք նախարարացուներ են, Նիկոլ Փաշինյանի տեսակին են պատկանում եւ նրա հետ միասին մի քանիսն էլ կան եւ ելի կլինեն կարեւոր պաշտոններում, շատ են նմանվում համակարգին, համակարգի այսօրվա վիճակին, այն ռեժիմին, որը իրենք ներկայացնում են։ Բայց մի բան պետք է նկատի ունենանք, որ երբ հասնում է համակարգը իր այդ ներքին մղումով հասնում է այդ նպատակին, դա իր վերջն է, որովհետև ինտերֆերենցիայի սկզբունքով մեկը մյուսի վրա է նստում, և զրկվում է սնուցումից ամբողջությամբ համակարգը ու դադարում է ապրել։ Այսինքն կարող ենք ենթադրել, որ համակարգը արդեն գործի է դնում իր վերջին պահեստային անձանց։ Այո, պատկերացրեք, որևէ լուրջ մարդ, որևէ նորմալ մարդ հիմա կգնա Նիկոլ Փաշինյանի կառավարությունում նախարար կաշխատի, այն էլ այդ կարևորագույն ոլորտներում պաշտպանության եւ արտաքին գործերի, որևէ մեկը ակնհայտ դավաճանի պիտակը խարանը կդակի իր ճակատին ու կգնա այդ բերրի տակ մտնի, եթե նորմալ մարդ է, եթե լուրջ մարդ է, բնականաբար ոչ։ Դա նշանակում է, որ ամենավերջին դուրսպրծուկները պետք է դառնան թիվ 1 դուրսպրծուկի կառավարության անդամ, եւ այդպես էլ լինում է։ Առանձին էլի բացառություններ կարող են լինել, միշտ լինում են բացառություններ, բայց հիմնական պաշտոններին որպես կանոն, եթե նույնիսկ լինում են բացառություններ, դրանք շտկվում են։ Կրկնում եմ, համակարգը պետք է նմանվի, ավելի շատ կադրերին պետք է նմանեցնի իրեն։ Շնորհակալություն, պարոն Ավետիսյան, հաջորդ հարցը վերաբերվում է նախագահ, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի այցին Հայաստանի Հանրապետություն։ Հայաստանի համար շրջադարձային այս պահին Մակրոնի այցը Հայաստան ինչքանով է կարևոր համարում, և նաև ինչպիսին եք տեսնում քաղհասարակության, նաև միգուցե ազգային ժողովրդական բևեռի ակտիվի դրսևորումները կամ քայլերը, ինչպիսին պետք է լինի վերաբերմունքը ուղված նախագահ Մակրոնի այցին Հայաստան։ Մակրոնի այցը արտահայտությունն է արևմուտքի քաղաքականության Հայաստանի եւ տարածաշրջանի նկատմամբ, ակնհայտորեն թույլ չտալու Հայաստանի վերջնական խժռումը ռուս-թուրք-ադրբեջանական դաշինքի կողմից եւ նվազագույն հնարավորություններ ապահովելու Հայաստանի Հանրապետության վերակերտման եւ հայկական գործոնի կայացման համար, բայց ինչպես առաջին հարցի պատասխանում ասացի, դրանից ավելին արևմուտքը չի անելու, մենք պետք է անենք։ Իրենք մեզ համար ստեղծում են պայմաններ, ապահովում են արտաքին անվտանգություն, ինչ ղեր կարևոր է այս իրավիճակում, նաեւ ցույց են տալիս, որ կարող են
անհրաժեշտ չափով ինչքան որ կարիք կլինի ներդրումներ կատարել մեր տնտեսության մեջ եւ բնականաբար կապահովեն նաեւ տեխնոլոգիական հագեցում։ Բայց ավելին չեն անել։ Ու մենք պետք է այդ մեկնած ձեռքը բռնենք, օգտվենք այդ հնարավորությունից եւ այդ մեր իրական դաշնակիցներն են ԱՄՆ-ն, Ֆրանսիան, Արևմուտքը առասարակ ու օգտվենք այդ հնարավորությունից, այս հարավ-հյուսիս մեծ նախագծի մեջ, մեծ պրոյեկտի մեջ ակտիվ կերպով մտնենք, ոչ թե որպես այդ ճանապարհի մի հատված սպասարկող տարածք եւ բնակչություն, այլ որպես ազգային ինքնիշխան գործոն, որը իր ամբողջական հնարավորություններով մտնում է գործընթացի մեջ եւ ապահովում է թե իր ռազմավարական դաշնակից գերտերությունների առաջնորդին ԱՄՆ եւ Ֆրանսիայի շահերը այս տարածաշրջանում, թե բնականաբար իր ազգային շահերը, դառնալով հանգույց այս բարդ վարթագույն տարածաշրջանում, դառնալով կամուրջ արևելքի եւ արևմուտքի տարբեր քաղաքակրթությունների, տարբեր տարածաշրջանների միջև։ Սա մեր ազգային առաքելությունն է, որ մենք հազարամյակներ շարունակ իրականացրել ենք։ Հիմա էլ պետք է վերադառնանք մեր ազգի այդ քաղաքական, տնտեսական եւ մշակութային առաքելությանը։ Եվ սա նկատի ունեի, որ խոսում էի Վիլսոնյան Հայաստանի կամ Հզոր Ինքնիշխան Հայաստանի պրոյեկտին, դեպի այդ պրոյեկտը գնալու մասին։ Սա է, եւ մենք ակնհայտորեն տեսնում ենք, այո, տեսնում ենք, որ արևմուտքը մեր թշնամիների ձեռքը բռնում է, որ թույլ չի տալիս, որ զսպում է, եւ այս վիճակում ուղղակի կարող ենք ասել փրկում է մեզ։ Բայց մի ենթահարց կար, որին ես առանձին անդրադառնամ, դուք քաղ հասարակություն տերմինը օգտագործեցիք, գաղութում չի կարող քաղ հասարակություն լինել, դա խապկանք է, մենք տեսանք, թե քաղաքացիություն կոչված շերտի ջարդախիչ մեծամասնությունը իրականում իշտ թափթփուկներից է բաղկացած։ Եվ այո, կան իհարկե կան եւ ազնիվ ակտիվիստներ են եղել, քաղաքացիական եւ ազնիվ գործիչներ են եղել հասարակական ու կան, եւ ազնիվ իրավապաշտպաններ են եղել ու կան, բայց այսքան քանակը շատ քիչ է, եւ նրանց այսօր անվանել հասարակություն զուտ քանակի եւ կազմակերպվածության, կառուցվածքայնության առումով ճիշտ չէ, բավարար չէ դա, չի, ինչպես որ Հայաստանը պետություն չէ եւ Հայաստանում ժողովրդավարություն չկա, ինքնիշխանություն չկա, այնպես էլ քաղաքասարակություն չի կարող լինել։ Տարրեր կան, առանձին շրջանակներ կան, որոնց արժե նույնիսկ կարելի է գլուխ խոնարել, որ այսքան տարիներ մակարում են եւ չեն շեղվել իրենց սկզբունքայնությունից, իրենց նպատակներից, բայց սա շատ փոքր է որպես շերտ քաղաքացիություն անվանելու համար, ես չեմ ընդունում, որ կա նման բան։ Ազգային ժողովրդավարական բևեռը հիմա զբաղված է որոշակի կազմակերպական մարտավարական վերանայումների նախանշմամբ, եւ կարճ ժամանակ հետո մենք նորից ավելի ակտիվ քաղաքական գետնի վրա ավելի ակտիվ քաղաքական գործնություն կծավալենք հանուն Հզոր եւ Ինքնիշխան Հայաստանի նախագծի, հանուն այն բանի, որ մենք կարողանանք այս վերջին շանսը Հզոր պետությունի եւ ազգ դառնալու վերջին շանսը առավելագույնս արդյունավետ կերպով օգտագործել, որպեսզի մեր զավակները, մեր սերունդները բախտակոծվելու եւ լաց լինելու փոխարեն հպարտանան եւ իրենց զգան արժանապատիվ ազգի, արժանապատիվ զավակներ։ Պարոն Ավետիսյան, անդրադառնելով ձեր խոսքին արևմուտքի մեկնած ձեռքին մեզ, եւ ինչքան երկար ժամանակ է արևմուտքը պատրաստ այդ ձեռքը մեկնած պահել մեզ, եւ նաեւ հակադրելով նրան մեր գիտակից հատվածի նվազ լինելը քանակով ընդհանուր հասարակության մեջ, եւ նաեւ հասարակության արթնացումը, դանդաղ արթնացումը, այս դրանք համեմատության մեջ, այսինքն մենք ինչքան ժամանակ կարող ենք սպասել, մինչև գիտակից հատվածը նաև կարթնանա եւ կսեղմի արևմուտքի մեկնած ձեռքը
Արեմուտքը ինչքան է պատրաստ է ձեռքը մեկնած պահել մեզ կամ չուղել ուրիշին։ Շատ դժվար հարց է տալիս կանխատեսման առումով, իհարկե ոչ մեկը չի կարող ասել, բայց շատ երկար սպասելու ռեսուրս չունեն, որովհետև այդ Արաֆյուսիս պրոյեկտը պետք է հնարավորինս շուտ կյանքի կոչվի և իր նպատակայի նախանշանակմանը սկսի ծառայել։ Եթե մենք կորցնենք պահը, ապա ուրիշ ցանկացողներ կան և առաջներդին պետք է Ադրբեջանի նկատի ունենանք, այնպես որ մենք պետք է շտապենք։ Ես չեմ կարող ասել, որ երկու շաբաթ հետո արևմուտքը կհոգնի մեզանից, այդպես չէ, բայց շատ երկար չի կարող շարունակվել, իրավիճակից ամենատարբեր գործոններից է կախված դա, պետք է հասկանանք այդ ամենը։ Պարոն Ավետիսյան, քանի որ մեր հաղորդաշարի անվանումը հիմք է, կխնդրեմ անդրադառնաք այս հարցին, ինչպիսին ձեր պատկերացմամբ պետք է լինի ազգային պետականության հիմքը, որոնք պետք է լինեն կռվաններ ազգային պետականության։ Առաջին հանրապետության իրավահաջորդության վրա հիմնված իրավաքաղաքական հայեցակարգից բխող ազգային ռազմավարություն, դա իրագործելու ունակ պետական կառավարման համակարգ և իհարկե համամարտկային արժեքների տիրույթում ազգային առանձնահատկությունների, ազգային ինքնության երաշխավորված պահպանման և սերունդ փոխանցելու հնարավորություններ, այս ազգային պետություն ասում ենք, դա նկատ ունենք, ազգային դիմագից պետք է ունենա, թերևս էլի շատ կա, իհարկե չափանիշներ կան, բայց թերևս այս երեք։ Պարոն Ավետիսյան, կարող եք ձեր ամփոփիչ խոսքը ուղղել մեր դիտորդներին։ Սիրով, կարծում եմ, որ շատ դանդաղ, բայց ցավալիորեն դանդաղ, բայց հաստատուն կերպով սկսվել է, ինչ-որ պահից սկսվել է արթնացման, վերաիմաստավորման գործընթաց, որը տեղի է ունենում դեպի անդունդը ընկնելու գործընթացին զուգահեռաբար, այսինքն մահը և կյանքը իրար զուգահեռ են, և շատ կարևոր է, որ կրիտիկական քանակը մեր ժողովրդի, ոչ մեկ չի կարող ասել դա ինչքան է, ես համոզված եմ, որ դա մեծամասնություն չէ, իմ կարծիքով դա 1/10-ի սահմաններում է, ինչը հուսադրում է մեզ, որովհետև ժողովրդի ջախջախ մեծամասնություն ցավոք սրտի մոլորության մեջ է, հաջողվել է մեր ներքին ու արտաքին թշնամիներին մոլորեցնել մեր ժողովրդի մեծամասնությանը, բայց առաջադեմ 10%-ը, քաղաքանապես գիտակից ակտիվ 10%-ը համախմբվելու դեպքում, կա այդ ռեսուրսը, կա, կարող է քարշակի լոկոմոտիվի դեր ստանձնել և տանել, այդ պատճառով դիմում եմ հենց այդ 10%-ին, ովքեր հասկանում են, ինչ-որ չափով պատկերացնում են, գիտակցում են, բայց տարատեսակ այդ թվում ներողություն արտահայտությանս համար ճղճիմ պատճառաբանություններով և առիթներով չեն համախմբվում, խնդրանքս է, հորդորս է, որ վայր դնեն այդ բոլոր երկրորդական առումները և համախմբվեն կենսունակ, ինքնիշխան ազգային ժողովրդավարական պետություն կառուցելու գաղափարի շուրջ, որի դրոշակակիրը ուզենք թե չուզենք ազգային ժողովրդավարական բևեռն է, որևէ մեկը չի կարող ազգային ազդագրական պայքարը սեփականաշնորել, այդ թվում բևեռ քաղաքական ուժը, բայց հաստ է, որ այսօր ազգային ժողովրդավարական բևեռն է առաջամարտիկը և ուզած-չուզած հարկավոր է նրա հրճակած, ձևակերպած ավելի ճիշտ, դրանք կան մեր ազգի մեջ այդ գաղափարները, նրա ձևակերպած ծրագրի շուրջ է անհրաժեշտ համախմբվել և այդ ծրագրի դրոշով, ոչ թե մեր դրոշով, այլ այդ ծրագրի դրոշով հասնել մեր ազգային նպատակների իրականացման, այն է առաջին հերթին ձևավորել ազգային կառավարություն, այնուհետև արտաքին քաղաքականության դիվերսիֆիկացման և Արևմուտքի ԱԱՄՆ-ի և Ֆրանսիայի առաջին հերթին հետ դաշնակցության առանցքի շուրջ
այդ ամբողջը ձևավորելու մի կողմից, մյուս կողմից անցումային կառավարմամբ, անցումային ժողովրդավարության դրսևորմամբ, նաև անցումային արդարադատությամբ երկիրը գաղութային աղբից մաքրելու ու արդեն զուգահեռաբար նոր սահմանադրություն մշակելով, ընդունելով ընտրությունների մասին նոր օրենսգիր, կուսակցությունների մասին նոր օրենք ընդունելով, կազմակերպել արտահերթ ընտրություններ, այդ ամենը պետք է տևի 1-1.5, լավ, ամենաշատը 2 տարի, ոչ ավել, ծայրահեղ դեպքում, ոչ ավել, քան 2 տարի, և մենք պետք է անդունդի այս մի կողմից, այդ կամուրջ ծրագրի միջոցով անցնենք անդունդի մյուս կողմը։ Դեսուդեն ընկնելու որևէ իմաստ չկա, այդ բոլոր երկրորդական ծրագրերը ընդամենը խանգարելու են մեզ, ուստի պետք է գիտակցել, ինչպես ասում են, փեշիքարը թափել և համախմբվել այս գաղափարի շուրջ։ Շնորհակալություն պարոն Ավետիսյան բովանդակալի զրույցի համար։ Սիրելի հետևորդներ, հիշեցնենք, որ հիմք հաղորդաշարի այսօրվա հյուրն էր ազգային ժողովրդավարական ՎՎՌ-ի խորհրդի անդամ Վարուժան Ավետիսյանը։ Դիր Մեդիան ներկայացնում է։